երեք բանջարեղեն, որոնք խոչընդոտում են քաշի նվազմանը։ Ավելորդ քաշը բավական տարածված խնդիր է, որի դեմ պայքարում են միլիոնավոր մարդիկ։ Սա շատ վտանգավոր խնդիր է, որը բարձրացնում է մի շարք հիվանդությունների, այդ թվում նաև քաղցկեղի ու սրտանոթային համակարգի ախտաբանությունների զարգացման հավանականությունը։ Ուստի զարմանալի չէ, որ մասնագետները հորդորում են ժամ առաջ միջոցներ ձեռնարկել այս խնդրից ազատվելու համար։ Որպես կանոն, քաշը նվազեցնելու և կազմվածքը կարգի բերելու համար մարդիկ հատուկ սննդակարգերի են հետևում և մարզվում, սակայն կան տարածված սխալներ, որոնք թույլ չեն տալիս հասնել ցանկալի արդյունքին։ Նման սխալներից մեկը կարող է լինել սննդակարգում օգտակար համարվող որոշակի մթերքի ներառումը, ինչը կարող է հակառակ արդյունք ունենալ։ Կատարածված կարծիք, որ բանջարեղենով հարուստ սննդակարգին հետևելը կօգնի շատ արագ ազատվել ավելորդ քաշից, մինչդեռ իրականում այս պնդումը միայն մասամբ է համապատասխանում իրականությանը։ Բանն այն է, որ բանջարեղենի ոչ բոլոր տեսակներն են նույնքան լավ ազդեցություն ունենում կազմվածքի վրա, իսկ դրանցից որոշների չարաշահումը կարող է առհասարակ հակառակ արդյունք ունենալ, հանգեցնելով քաշի ավելացման։ Ստեպխին։ Ստեպխինը համարվում է ամենաառողջարար բույսերից մեկը և հաճախ է խորհուրդ տրվում կիրառել տեսողության վատթարացման դեպքում։ Սակայն ավելորդ քաշի դեմ պայքարողները պետք է հաշվի առնեն, որ այն պարունակում է հսկայական քանակությամբ շաքար, ուստի կարող է դառնալ քաշի ավելացման պատճառ։ նման խնդիրներից խուսափելու համար մասնագետները խորհուրդ են տալիս չչարաշահել ստեպխինը և օգտագործել օրական առավելագույնը 2 պտուղ։ Բացի այդ, հարկավոր է հաշվի առնել, որ այս մթերքը հատկապես վտանգավոր է շաքարային դիաբետի դեպքում։ Ճակնդեղ։ Չափազանց մեծ քանակությամբ շաքար է պարունակում նաև ճակնդեղը, ուստի այն ևս խորուրդ չի տրվում կիրառել քաշը նվազեցնելու համար։ Ավելին, բանջարեղենի այս տեսակը պարունակում է նաև մեծ քանակությամբ օսլա և ածխաջրեր, որոնք ևս չեն նպաստում կազմվածքի պահպանմանը։ Գիտնականները նկատել են, որ կանոնավոր ճակնդեղի գործածությունը նպաստում է ավելորդ քաշի կուտակմանը, ուստի այն հարկավոր է խիստ սահմանափակել։ Ոլոր։ Ոլորը շատ օգտակար մթերք է, ուստի դրանից չի կարելի ամբողջությամբ հրաժարվել, սակայն չարաշահել ևս չի կարելի։ Բանն այն է, որ օգտակար տարրերից բացի, այն պարունակում է նաև մեծ քանակությամբ օսլա, որն էլ նպաստում է ավելորդ ճարպաշերտերի կուտակմանը։ Ընդ որում, առավել շատ ճարպաշերտեր են կուտակվում կոտկատեղի հատվածում։ Քաշի ավելացմանը հանգեցնող 6 գործոն, որոնք քչերին են հայտնի։ Եթե կարծում եք, որ միայն սննդի չարաշահումը կամ ժառանգական գործոններն են հանգեցնում քաշի ավելացմանը, չարաչարց սխալվում եք։ Կան բազում այլ գործոններ, որոնք պակաս աղետալի ազդեցություն չեն թողնում կառուցվածքի վրա։ Առաջին, մենստրուալ ցիկլի տատանումներ։ Սա գիրացման ամենաբնական ու ամենատարածված պատճառներից մեկն է։ Ուրախացնողն այն է, որ կիլոգրամների ավելացումը դեպքերի մեծամասնությունում անդառնալի չէ, քանի որ քաշն ավելանում է օրգանիզմում հեղուկի, մի փոքր ճարպի ու հանքային աղերի կուտակման հաշվին։ Քաշը բնական ճանապարհով ավելանում է ձվազատումից հետո, այսինքն մենստրուալ ցիկլի 13-ից 15 օրից սկսած։ 26-28-րդ օրը այն որպես կանոն հասնում է իր գագաթնակետին։ Եթե հղիություն չի գրանցվել, ապա նոր ցիկլի սկսվելուն պես կինը մոտ 0.5 կիլոգրամով կնիհարի, բացատրում է բժիշկ դիետոլոգ Ռիմա Մոյսենկոն։ Ինչ անել։ Նախև առաջ պետք է բավականաչափ հեղուկ օգտագործել այտուցներից ու օրգանիզմի ջրազրկումից խուսափելու համար։ Ցիկլի երկրորդ կեսին ախորժակը կարող է չափից ավելի շատ բացվել, մի տրվեք նրա սադրանքներին։ Եթե դուք քաղցրի պահանջ եք զգում, ձեր ճաշացանկը համալրեք դանդաղ ածխաջրերով, օրինակ մակարոն։ Մոյսենկոն նշել է, որ կարելի է ագրեսիվ քաղցրավենիքը փոխարինել քաղցրահամ բնական մթերքներով, օրինակ չրով կամ մեղրով։ Ժամը 16-ից հետո պետք չէ մրգեր ուտել։ Ենթաստամոքսային գեղձի ակտիվությունն այդ ժամանակ իջնում է և չի կարող ատեկվատ արձագանքել արյան մեջ շաքարի մակարդակի արագ բարձրացմանը։ Ավելի լավ է 30 գրամ դառը շոկոլադ ուտել։ Երկրորդը՝ աղի սննդամթերքի չարաշահում։ Մարինացված վարունգների, թթու դրած կաղամբի և ապխտած վոբլայի օգտագործումը նույնպես կարող է ավելորդ կիլոգրամների պատճառ դառնալ, հատկապես այն դեպքում, եթե դուք դրանք օգտագործում եք գիշերային ժամերին։ Կատարյալ մարմնի դպրոցի գիտական բաժանմունքի ղեկավար Ելենա Դեկտարը նշել է, միայն աղը չի կարող հանգեցնել քաշի ավելացմանը, եթե խոսքը ճարպային միջնաշերտի մասին է, աղը կալորիաներ չի պարունակում։
Սակայն չափազանց շատ աղ պարունակող մթերքների ընդունումը թույլ չի տալիս, որպեսի հեղուկը ժամանակին դուրս գա օրգանիզմից, ինչն էլ իր հերթին հանգեցնում է քաշի ավելացման։ Խնդիրը մասնավորապես սուր է արտահայտվում այն մարդկանց մոտ, ում մոտ ջրաղային հավասարակշռության խանգարումներ կան։ Ինչ անել։ Պետք է աղի օգտագործումը սահմանափակել այնպես, որ օրվա մեջ օգտագործած աղի քանակությունը կազմի առավելագույնը 2 գրամ։ Դիետոլոգների համոզմամբ հենց սա է աղի օրական օգտագործման նորման։ Եթե չարաշահեք աղի մթերքների օգտագործումը ժամը 15-ից հետո, ապա հավանական է, որ հենց հաջորդ առավոտյան քաշի ավելացում նկատեք։ Երրորդ պատճառը՝ աննկատ գիրացման։ Դեղերի օգտագործում, միգրենի, տրամադրության անկումների, օրինակ հակադեպրեսանտներ, հոգեմետ դեղեր, շաքարախտի ու հիպերտոնիայի դեմ դեղերը, ինչպես նաև հորմոնալ դեղերը, օրինակ հակաբեղմնավորիչներ, կարող են ավելորդ կիլոգրամներ ընծայել ձեզ, իհարկե չակերտավոր։ Դեկտարն ասում է, որ դեղերը տարբեր կերպ կարող են ազդել քաշի վրա, որոշ դեղեր բացում են ախորժակը, մյուսները թույլ չեն տալիս օրգանիզմին ժամանակին ազատվել կուտակված հեղուկից, իսկ որոշ դեղեր էլ հանգեցնում են քաշի դանդաղ ավելացմանը, հոգնածության զգացողության ու ցածր ակտիվության պատճառով։ Ինչ անել։ Անգամ եթե քաշի զգալի ավելացում եք նկատել, խորուրդ չի տրվում ինքնագլուխ ընդունել այս կամ այն դեղորայքը, կամ հրաժարվել շարունակել դեղորայքային բուժման կուրսը։ Լավագույն տարբերակը այս հարցով բժշկին դիմելն է, ինչպես նաև ռեժիմով սնվելն ու առողջ սննդակարգ մշակելը։ 4. Սննդային ալերգիա։ Որոշ մարդիկ գիրանում են այն պատճառով, որ նրանց օրգանիզմը չի կարողանում ընդունել այս կամ այն մթերքը։ Օրինակ, որոշ մարդկանց օրգանիզմը զգայուն է կազեինի նկատմամբ, որը պարունակվում է կաթնաշորի, կեֆիրի ու պանրի մեջ։ Օրգանիզմում առաջանում են ալերգիկ ռեակցիաներ, և օրգանիզմից անհրաժեշտ քանակությամբ ջրազատում չի կատարվում, ինչն էլ ի վերջո հանգեցնում է ավելորդ կիլոգրամներին, այս մասին նշում է Մոյսենկոն։ Մեկ այլ թաքնված ալերգենը սնձանը, այն առկա է որոշ հացահատիկային կուլտուրաների մեջ, վարսակ, տարեկան, ցորեն, գարի։ Բնակչության ընդամենը 1% ընդհանրապես չի կարողանում ընդունել սնձանը, սակայն սնձանի նկատմամբ զգայունությունը հանդիպում է բնակչությանը 10-15 անգամ ավելի հաճախ։ Բացի ալերգիկ ռեակցիաներ առաջացնելուց, վատանում է նաև աղիքների աշխատանքը, և դա նպաստում է այտուցների առաջացմանը։ Ինչ անել։ Նախ պետք է հասկանալ, թե արդյոք դուք այս նյութերից որևէ մեկի նկատմամբ անընկալունակություն ունեք։ Դրա համար հարկավոր է մի շարք անալիզներ իրականացնել։ Ավելի պարզ, սակայն պակաս ճշգրիտ միջոց էլ կա, այն է 2-3 շաբաթով դադարեցնել կազեին և սնձան պարունակող սննդամթերքների օգտագործումը և հետևել, թե ինչ փոփոխություններ են տեղի ունենում օրգանիզմում։ Եթե այդ ժամանակահատվածում այտուցվածությունն ու քաշն իջնեն, ամենայն հավանականությամբ ձեր օրգանիզմն իրոք զգայուն է այս նյութերի նկատմամբ։ Այդ դեպքերում դիետոլոգները խորհուրդ են տալիս կրճատել ալերգեն հանդիսացող մթերքների օգտագործումը կամ առհասարակ հրաժարվել դրանցից։ 5. Ֆիթնեսի պարապմունքներ։ Մենք հաճախ ենք լսում այնպիսի դեպքերի մասին, երբ ֆիթնեսը չի օգնում նիհարել, սակայն որոշ դեպքերում այն կարող է նույնիսկ գիրացման պատճառ դառնալ։ Այս վտանգը սպառնում է հատկապես նրանց, ովքեր նոր-նոր են սկսել մարզումները։ Ֆիզիկական ծանրաբեռնվածությունը խթանում է մկանների ակտիվ աճը, երբ դուք ազատվում եք ճարպային հյուսվածքից, դրանց տեղը զբաղեցնում են մկանաթելերը, որոնք ավելի ծանր են։ Արդյունքում կշերքի վրա կարող են տհաճ թվեր հայտնվել, նշել է ֆիթնես ակումբներից մեկի տնօրեն Ալեքսանդր Անիշչենկոն։ Ինչ անել։ Պետք չէ խուճապի մատնվել և դադարեցնել մարզումները։ Մի քանի ամիս անց օրգանիզմը կհարմարվի մարզումների ռեժիմին, մկանների այտուցվածությունը կնվազի։ Եթե ցանկանում եք այդ գործընթացն արագացնել, ավելացրեք յոգայի պարապմունքներն ու ձգումներ կատարեք։ 6. Գործոնը՝ քնի պակաս։ Շարունակական քնատությունը սրում է քաղցրի պահանջը, ինչը բնականաբար նրբակազմ չի դարձնում մեզ, այն նաև դանդաղեցնում է նյութափոխանակության գործընթացները։ Այս բացասական ազդեցություններից խուսափելու համար Մոյսենկոն խորհուրդ է տալիս կեսգիշերից ուշ չքնել։ Առողջություն ձեզ։ Աստղային դիետա, որը հայտնի երգչուհի Անի Լորակի գեղեցկության գաղտնիքն է։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում մի աստղային դիետա, որը հայտնի երգչուհի Անի Լորակի գեղեցկության գաղտնիքն է։ Գեղեցիկ և նրբագեղ կազմվածք ունենալու համար շատ բան հարկավոր չէ, պարզապես անհրաժեշտ է մի քանի օր սնվել հետևյալ սննդակարգով։ Սննդակարգը ժամը 8, 1 բաժակ թեյ կամ սուրճ, առանց շաքարավազի, ժամը 10,
200 գրամ անյուղ կաթնաշոր, ժամը 12, 200 գրամ խաշած միս, ժամը 14, 1 հատ խաշած ձու, ժամը 16, 1 բաժակ տոմատի հյութ, ժամը 18, 1 հատ խնձոր, ժամը 20, 1 բաժակ կեֆիր։ Այս սննդակարգին հարկավոր է հետևել 6 օր շարունակ։ Ցանկալի է օգտագործել հնարավորինս շատ ջուր, թեյ կամ սուրճ, սակայն առանց շաքարավազի։ Քանի որ սննդակարգի համաձայն հարկավոր է սնվել յուրաքանչյուր 2 ժամը 1, քաղցն այդ ընթացքում չի անհանգստացնում։ Այս դիետայի ժամանակ շատ դժվար է լինում միայն առաջին օրը, այնուհետև օրգանիզմը հարմարվում է և քաշը սկսում է նվազել։ Այլ ընտրանքային տարբերակ. Ժամը 8-ին սուրճ կամ թեյ, ժամը 10-ին խաշած ձու, ժամը 12-ին հալած պանրիկ և թեյ, ժամը 14, հավի խաշած կրծքամիս, տավարի միս կամ ձուկ, ժամը 16, խնձոր, ժամը 18, խաշած ձու, ժամը 20, 1 բաժակ կեֆիր կամ տոմատի հյութ։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ հղման վրա սեղմելով։ Առողջություն և գեղեցկություն ձեզ։ Թուրինջի դիետա՝ նիհարել մինչև ամանոր։ Թուրինջի կամ գրեյպֆրուտի դիետան ուղղակի իդեալական է նախքան ձմեռը, հատկապես որ այն պատկանում է վիտամիններով հարուստ առողջարար ստամոքսի աշխատանքը խթանող մթերքների շարքին։ Թուրինջի դիետան բավական խիստ է, բայց հնարավորություն է տալիս մեկ շաբաթում ազատվել մինչև 5 կիլոգրամ քաշից։ Նախքան բուն սննդակարգին անցնելը, նշենք, որ այս դիետայի ընթացքում չի կարելի օգտագործել աղ, իսկ հանքային ջուրը պետք է լինի առանց գազի, կանաչ թեյը առանց շաքարի։ Ուժեղ սովի դեպքում սննդակարգին կարելի է ավելացնել նաև անյուղ կեֆիր կամ բնական յոգուրտ։ Օր առաջին նախաճաշ 1 թուրինջ, 50 գրամ միս, կանաչ թեյ։ Ճաշ 1 թուրինջ, թարմ բանջարեղենի ծաղցան կիտրոնահյութով, թեյ կամ սուրճ։ Ընթրիկ ջեռոցում պատրաստված հավի միս, թարմ բանջարեղենի ծաղցան կիտրոնահյութով, թեյ 1 կթալ մեղրով։ Ժամը 7-ից հետո կես թուրինջ։ Օր երկրորդ նախաճաշ 1 թուրինջ, 2 եփած ձու, սուրճ կամ կանաչ թեյ։ Ճաշ 1 թուրինջ, 100 գրամ անյուղ կաթնաշոր, ընթրիկ, եփած ձուկ, 1 կտոր հաց, թեյ 1 կթալ մեղրով, բանջարեղենի ծաղցան կիտրոնահյութով։ Օր երրորդ նախաճաշ 1 թուրինջ, անյուղ կաթնաշոր, թեյ կամ սուրճ։ Ճաշ 1 թուրինջ, բանջարեղենային ապուր 1 կտոր հացով, թեյ կամ սուրճ։ Ընթրիկ հավի եփած միս, 2 լոլիկ, մեղրով թեյ։ Քնելուց առաջ կարելի է ուտել կես թուրինջ։ Օր 4-րդ նախաճաշ 1 թուրինջ, 1 եփած ձու, մեղրով թեյ կամ սուրճ։ Ճաշ 1 թուրինջ, բանջարեղենային աղցան, թեյ կամ սուրճ։ Ընթրիկ բանջարեղենային ապուր, թեյ կամ սուրճ կիտրոնով և 1 թեյի գդալ մեղրով։ Քնելուց առաջ կարելի է ուտել կես թուրինջ։ Օր 5-րդ բանանի, խնձորի ու թուրինջի աղցան, թեյ կամ սուրճ։ Ճաշ բանջարեղենային աղցան ձեթով ու կիտրոնահյութով, թեյ կամ սուրճ։ Ընթրիկ եփած ձուկ, տոմատի հյութ։ Քնելուց առաջ ուտել կես թուրինջ։ Դիետայի 6-րդ ու 7-րդ օրերին կարելի է կրկնել մյուս 5 օրերից ցանկացած 2-ի սննդակարգը։ Հայտնում է Lady News AM։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն և գեղեցկություն ձեզ։ Ընդկած ձավարի դիետա 7 կիլոգրամ 7 հորում։ Ցանկացած աղջիկ ձգտում է լինել սլացիկ և ունենալ ձիգ կազմվածք։ Ոմանք դրա համար գնում են մարզասրահ, ոմանք էլ փորձում են տարատեսակ դիետաներ։ Ամենագործող դիետաներից մեկը հնդկաձավարի դիետան է։ Այն տևում է 1 շաբաթ, որի ընթացքում օրգանիզմն ազատվում է թունավոր նյութերից և մի քանի կիլոգրամ ավելորդ քաշից։ Դիետան պահանջում է խիզախություն և խիստ ինքնակառավարում, չէ՞ որ այդքան էլ հաճելի բան չէ ուտել առանց աղի, յուղի և որևէ այլ համեմունքի հնդկաձավար։ Եվ այսպես, 1 բաժակ հնդկաձավարին ավելացրեք 2-2.5 լիտր եռացրած ջուր և թողեք, որ գիշերը մնա։ Առավոտյան թափեք ավելորդ ջուրը։ Դիետայի ընթացքում կարող եք ուտել այնքան հնդկաձավար, որքան կցանկանաք։ Միակ պահանջն է չուտել գիշերը,
Սնունդի վերջին ընդունումը պետք է լինի քնելուց առնվազն 4 ժամ առաջ։ Կարելի է խմել կեֆիր, բայց ոչ օրական 1 լիտրից ավել։ Իսկ եթե սովին այլևս չեք դիմանում, կարող եք որևէ միրգ ուտել։ Եթե դիետայի ընթացքում թուլացել եք եւ ինչ որ, այսպես ասած, արգելված բան կերել, ոչ մի դեպքում մի դադարեցրեք այն։ Շարունակեք, ասես ոչինչ չի պատահել։ Անպայման օրվա ընթացքում առնվազն 2 լիտր հեղուկ խմեք։ Հնդկաձավարի դիետայի ընթացքում կարելի է ընդունել վիտամինային կոմպլեքս, որպեսզի պահեք օրգանիզմի դիմադրողականությունը։ Դիետայի ավարտից հետո պետք է սնվել չափավոր, այլապես կորցված կիլոգրամները հետ կվերադառնան։ Ինչպես արագն հարել, բավական է խառնել այս երկու բաղադրիչները և ավելորդ քաշնայլևս խնդիր չէ։ Եթե ցանկանում եք այրել կալորիաները և նիհարել, ապա այս բաղադրատոմսը հենց ձեզ համար է։ Մեղրն ու դարչինը ունեն բազմաթիվ ուժիչ հատկություններ։ Այս երկու բաղադրիչների միախառնումը արագացնում է նյութափոխանակությունը և օգնում է ազատվել ավելորդ քաշից։ Ինչպես արագ նիհարել։ Անհրաժեշտ բաղադրիչները. 2 ճաշի գթալ մեղր, 1 ճաշի գթալ դարչին, 250 մլ ջուր։ Պատրաստման եղանակը. Կարևոր է պահպանել դարչինի և մեղրի համամասնությունը։ Ջուրը դնել կրակին և երբ այն սկսի եռալ, ավելացնել դարչինը, վերցնել կրակից, ծածկել և թողնել, որ սառչի։ Սառելուց հետո ավելացնել մեղրը։ Հիշեք, որ մեղրը երբեք չպետք է լցնել եռացող կամ տաք ջրի մեջ։ Պատրաստի ըմպելիքի կեսը խմել երեկոյան քնելուց առաջ, մյուս կեսը առավոտյան ուտելուց առաջ։ 5 միրգ, որոնք նպաստում են ավելորդ քաշի առաջացմանը։ Տակպրոստը կայքը գրում է, որ հարկավոր է սահմանափակել նշված մրգերի օգտագործումը ավելորդ քաշի առաջացումից խուսափելու համար։ Կայքը ներկայացրել է նաև այլընտրանքային միջոցներ, որոնցով կարող եք փոխարինել դրանք։ Ծիրան. Ծիրանը բավական ծանր է նյութափոխանակության համար, այն հեշտությամբ հանգեցնում է որովայնի գրգռվածության։ Բացի այդ, ծիրանը նյութ է պարունակում, որը նպաստում է սինիլային թթվի արտադրությանը։ Սա կարող է սրտխառնոց առաջացնել։ Այդ պատճառով էլ դիետոլոգները խորհուրդ են տալիս միանգամից 3-ից ավել ծիրան չօգտագործել։ Փոխարենը կազմվածքի համար շատ օգտակար է ելակը, որն օգնում է պայքարել ցելյուլիտի դեմ։ Այն մեծ քանակով ջուր, վիտամին C, մանրաթելեր է պարունակում և շատ քիչ քանակով շաքար։ Տանձ. Տանձն իհարկե բազմաթիվ օգտակար հատկություններ ունի, սակայն կարող է աղիքային խանգարումներ և փորկապություն առաջացնել։ Այն կարող եք փոխարինել սեխով և ձմերուկով։ Սրանք մեծ քանակով շաքար, բայց նաև մեծ քանակով ջուր են պարունակում և միզամուղ հատկություն ունեն, ինչի շնորհիվ օգնում են օրգանիզմը մաքրել տոքսիններից։ Սրանք խորհուրդ է տրվում օգտագործել նաև ակնեի և երիկամներում քարերի առկայության դեպքում։ Ավոկադո. Սա անխոս չափազանց օգտակար միրգ է, սակայն այն մեծ քանակով կալորիաներ է պարունակում։ Այդ պատճառով էլ, եթե պայքարում եք ավելորդ կիլոգրամների դեմ, հարկավոր է ուտել քիչ քանակով առավոտյան ժամերին, կամ որոշ ժամանակով այն բացառել սննդակարգից։ Ավոկադոն կարող եք փոխարինել հատապտուղներով, որոնք քիչ քանակով շաքար են պարունակում, մեծ քանակով վիտամիններ ու հակաօքսիդանտներ։ Բացի այդ, դրանք օրգանիզմին օգնում են կոլագեն արտադրել և նպաստում են ճարպերի այրմանը։ Խաղող. Խաղողը խորհուրդ չի տրվում այն անձանց, ովքեր ավելորդ քաշի հետ կապված խնդիրներ ունեն։ Դրանք մեծ քանակով շաքար են պարունակում, իսկ կեղևը բավական դժվար է մշակման ենթարկվում։ Խաղողը փոխարինեք խնձորով, այն հագեցնում է քաղցը, պարունակում է մի շարք օգտակար միկրոէլեմենտներ, մանրաթելեր և հակաօքսիդանտներ։ Բանան. Բանանը երկար է մշակման ենթարկվում և նպաստում է ավելորդ կիլոգրամների կուտակմանը։ Եթե չեք ցանկանում քաշ հավաքել, օրվա ընթացքում կերեք միայն 1 բանան։ Այն կարող եք փոխարինել գրեյպֆրուտով, որը թիվ 1 միրգն է ավելորդ քաշի դեմ պայքարում։ Այն արդյունավետորեն այրում է ճարպը, օգնում ազատվել ցելյուլիտից։ Ավելորդ քաշի հետ կապված 7 խնդիր, որոնք ոչ մի կերպ կապված չեն արագ սննդի և ծուլության հետ։ Ներկայացնում ենք ավելորդ քաշի հետ կապված 7 խնդիր, որոնք ոչ մի կերպ կապված չեն արագ սննդի և ծուլության հետ։ Հորմոնալ փոփոխություններ։ Ամբողջ կյանքում կնոջ օրգանիզմը մշտապես փոխվում է։ Այդ փոփոխությունները կարող են ավելորդ քաշի խնդիր առաջացնել։ Քայլ առաջին. Աստիճանաբար ավելացրեք ֆիզիկական ձանրաբեռնվածության ծավալը և ինտենսիվությունը։ Բազմազան դարձրեք մարզումը։ Զբաղվեք յոգայով, լողով, ֆիտնեսով, սպորտային խաղերով
եւ այլն։ Քայլ երկրորդ. Միան տեսեք բժշկական խորհրդակցությունները։ Հաջորդը. Մրգերի նկատմամբ սեր։ Մրգերը պարունակում են շատ շաքարներ՝ գլյուկոզա, ֆրուկտոզա, սախարոզա, ինչն ազդում է կալորիաների քանակի վրա։ Ինչ պետք է անել։ Վնասակար քաղցրեղենը փոխարինեք մրգերով, բայց մրգերի դեպքում էլ չափը չանցնեք։ Հիշեք, որ մրգերը տարբեր սննդային արժեք ունեն։ Ամենաքիչ կալորիաներ պարունակում են կանաչ խնձորը, թուրինջը, նուրը, անանասը։ Երրորդ. Առողջական խնդիրներ։ Ստամոքսաղիքային տրակտի աշխատանքի խախտումը, փորկապությունը, ծվարանների պոլիկիստոզը, վահանաձև գեղձի դիսֆունկցիան կարող են ավելորդ քաշի պատճառ լինել։ Հետևեք ֆիզիկական անհարմարություններին, որոնք ամեն օր անհանգստացնում են ավելորդ քաշից բացի։ Շտապ մասնագետի դիմեք։ Հաջորդը. Դեղամիջոցների ընդունում։ Ակադեպրեսանտները, օրալ հակաբեղմնավորիչները, ստերոիդները եւ այլ դեղամիջոցներ առավել հաճախ են ավելորդ քաշ առաջացնում։ Ուշադիր ուսումնասիրեք յուրաքանչյուր դեղի կողմնակի ազդեցությունները։ Հետևեք ձեր վիճակին ընդունումը սկսելուց հետո։ Եթե կասկածում եք, որ դեղամիջոցն ազդում է ձեր քաշի վրա, մասնագետի դիմեք։ Հաջորդը շատ տարածված աղջիկների մոտ։ Հուզականորեն չափից շատ ուտել։ Սովորեք տարբերել, իսկապես քաղցած եք, թե հուզական ֆոնին եք ուտել ուզում։ Սննդին համարժեք փոխարինիչ գտեք։ Հասկացեք, որ իրականում տոնուսի եւ լավ տրամադրության կարիք ունեք։ 6-րդ. Ստրես։ Սովորեք թուլանալ։ Ամեն օր հանգստացեք։ Մի քիչ զբաղվեք նրանով, ինչը ձեզ իսկապես հանգստացնում է։ Եթե խնդիրը լուրջ է, մասնագետի դիմեք։ Եվ շատ կարևոր կետ 7-րդ. Ոչ լիարժեք խուն։ Վերանայեք ձեր առաջնայնությունները։ Համացանցում ավելի քիչ մնալու, բազմոցին պարկելու կամ հեռուստացույց դիտելու փոխարեն կարող եք քնել։ Ռեժիմ պահպանեք։ Որքան ուշ եք պարկում քնելու, այնքան պակաս արդյունավետ կլինի ձեր քունը։ Առողջություն ձեզ։ Իջեցրեք հորմոնալ քաշը։ Տեղյակ եք, որ խիստ դիետաներն ու որոշ ֆիզիկական վարժություններ ստիպում են, որ ճարպերն ավելի արագ կուտակվեն։ Հնարավոր է նիհարելու անհաջող փորձը հորմոնալ խանգարումների արդյունք է, քանի որ հենց հորմոններն են կարգավորում ճարպերի այրման գործընթացը։ Եթե կարգավորեք հորմոնները, ապա կկարողանաք արագացնել ճարպերի այրման գործընթացը։ Որ խանգարումներն են հանգեցնում հորմոնալ քաշի կուտակման։ Հորմոնները փոքր քիմիական տարրեր են, որոնք կարգավորում են ախորժակն ու խթանում են նյութափոխանակությունը։ Հենց հորմոններն են որոշում, ճարպը կուտակվի թե ոչ։ Հիշեք, որ օրգանիզմում ճարպեր կկուտակվեն, եթե օրգանիզմում ինսուլինի մակարդակը բարձր է, եթե օրգանիզմում կորտիզոլի մակարդակը բարձր է, եթե օրգանիզմում T3-ի մակարդակը ցածր է։ Հորմոններն արձագանքում են այն մթերքներին, որոնք ուտում եք։ Երեք հստակ ռազմավարություն, որ կօգնեն արագ ազատվել հորմոնալ քաշից։ Հորմոնալ քաշից ազատվելու համար խիստ դիետաներ ու վարժություններ պետք չեն։ Ձեզ անհրաժեշտ է ակտիվացնել ճարպերն այրող և ախորժակ նիջեցնող հորմոնները։ Հենց այս հորմոնների միջոցով կհաջողեք ազատվել ճարպերից, որոնք համառորեն նստել են կոնքերի, որովայնի և ձեռքերի վրա։ Երեք քայլեր, որոնք կօգնեն ազատվել ավելորդ հորմոնալ քաշից։ Խուսափեք մթերքների սխալ համադրումից։ Ճիշտ վարժություններ ընտրեք։ Կարգավորեք սննդակարգը։ Հայտնի բժշկական ամսագրում հրապարակված հետազոտության արդյունքում պարզվել է, որ քիչ ածխաջրեր օգտագործելով ավելի արագ կազատվեք ավելորդ քաշից, այնպես որ լավ կլինի կրճատել ածխաջրերի ընդունումը։ Կտավատի սեր մի բուժիչ հատկությունները մաքրում է մարսողական համակարգը և պայքարում ավելորդ քաշի դեմ։ Նիհարում ենք կտավատի սերմերի միջոցով։ Հին հույներին հայտնի էր կտավատի սեր մի բուժիչ հատկությունները։ Հիպոկրատը խորհուրդ էր տալիս օգտագործել լորձաթաղանթի բորբոքումների համար, իսկ հին արևելյան բժշկության մեջ օգտագործվում էին կտավատի սերմերն ու յուղը, որպես լուծող, մաքրող և փափկացնող հատկություններով օժտված դեղորայք։ Ըստ ավիցենայի նկարագրությունների, կտավատի սերմն օգնում է ազատվել հազից, միզապարկի, երիկամների և աղիքների խոցերից, նաև կտավատի սերմի ու բնական սոդայի ու թզի հետ միասին պատրաստված դեղակսուկը լավ օգնում է պեպենների ու պզուկների դեմ։ Կտավատի սերմերը չափազանց օգտակար հատկություններ ունեն, բավական մատչելի են, շատ արդյունավետ և օգտակար միջոց են նաև ավելորդ կիլոգրամներից ազատվելու համար։ Այն բարձրացնում է օրգանիզմի դիմադրողականությունը,
Մաշկը դառնում է ավելի փափուկ, մաքրվում է մարսողական համակարգը։ Որպես կանոն, ավելորդ կիլոգրամները կորցնելու գործում կտավատի սերմերն օգտագործվում են տարբեր թուրմերի հետ։ Կտավատի սերմերը հագեցնում են և ազատում են քաղցից բավական երկար ժամանակով, ինչը թույլ է տալիս խուսափել սննդի չարաշահումից։ Բացի այդ, դրանք հարուստ են սննդարար նյութերով, ուստի օրգանիզմը հավելյալ սննդի կարիք չի ունենում։ Այժմ բաղադրատոմսերը. 1 ճաշի գթալ կտավատի սերմերի վրա լցրեք 2 բաժակ եռացրած ջուր, թողեք թրմվի 8-ից 10 ժամ։ Այս թուրմը պետք է խմել օրական 2 անգամ, կես բաժակ։ Հաջորդը. 1 ճաշի գթալ կտավատի սերմերի վրա եռացրած ջուր լցրեք, դրեք ցածր կրակի վրա, կափարիչը ծածկեք և թողեք 30 րոպե եփվի, այնուհետև սառեցրեք, եփված զանգվածին ավելացրեք թարմ աղացած կոճապղպեղ և 1 ճաշի գթալ մեղր։ Այն պետք է օգտագործել ուտելուց 30 րոպե առաջ, 150 մլլ չափականակով։ Խնելուց առաջ 1 բաժակ կեֆիրին ավելացրեք 1 թեյի գթալ կտավատի սերմեր։ Նա 100 կիլոգրամ նիհարել է առանց դիետաների, 7 կանոնների օգնությամբ, որոնք ինքնանձամբ է պարզել։ 30 ամսվա ընթացքում Ջոն Գեբրիելը 100 կիլոգրամ նիհարել է, առանց որևէ հատուկ սննդակարգի։ Քանի որ առաջին հերթին պետք է կարգի բերել ոչ թե ավսեն, այլ գլուխն ու կյանքը, կարծում է նա։ Միասին տեսնենք, թե ինչպես է դա նրան հաջողվել։ Ջոնը կուրորեն չհետևեց սննդաբանների խորհուրդներին, այլ օգնության դիմեց իր սեփական գլխին։ Նա սովոր էր մտքում ծագած ցանկացած տեղեկատվություն համակարգելուն։ Ահա նրա 7 կանոնները հաջող նիհարելու համար։ Կանոն առաջին. ես թքեցի սննդակարգերի վրա և սկսեցի ուսումնասիրել սնուցող նյութերը։ Պարզվեց, որ ամբողջ կյանքում օմեգա 3-ի, բարձրորակ սպիտակուցների և վիտամինների պակաս եմ ունեցել։ Ոչ մի սննդակարգ այս մասին չի խոսում, և դա ամենասխալ բանն է։ Ես այնպես փոխեցի իմ գերակրացանկը, որպեսզի ստանամ ինձ անհրաժեշտ բոլոր նյութերը։ Այդ ժամանակ ինքնըստինքյան կոնֆետների և չիպսերի նկատմամբ ցանկությունն ինքն իրեն անցավ։ Կանոն երկրորդ. ես բուժեցի աղիներս։ Մարսողության հետ կապված խնդիրները բորբոքումներ են առաջացնում, ինչն ազդում է հորմոնալ ֆոնի վրա։ Պրոբիոտիկներ հաճախ օգտագործեք, կեֆիր, յոգուրտներ և ճիշտ մարսողության ֆերմենտներով մթերքներ։ Կանոն երրորդ. վերանայեցի քնիս ռեժիմը։ Շուտ քնել և շուտ արթնանալ։ Քնի հետ կապված ցանկացած խնդիր քաշ հավաքելու պատճառ է դառնում։ Պատճառը նույն հորմոններն են, որոնք քաղցրի և ճարպի պահանջ են առաջացնում, ինչն էլ բերում է կորտիզոլի բարձր մակարդակի։ Կանոն չորրորդ. գլուխս կարգի բերեցի։ Եվ կրկին կորտիզոլի մասին, նրա պաշտպանական անվանումը ստրեսի հորմոն է։ Վատ եք քնում, ստրեսային իրավիճակ եք ստեղծում օրգանիզմի համար։ Իսկ այն, որ ստրեսն ազդում է նաև ախորժակի վրա, դուք հաստատ գիտեք։ Ես սկսեցի աղոթել, մեդիտացիա անել և տեսողական պատկերացնել գիտակցությանս մեջ յուրաքանչյուր հաջորդ օրը։ Ես ազատվեցի ստրեսից, իսկ դրա հետ մեկտեղ նաև ավելորդ կիլոգրամներից։ Կանոն 5-րդ. իմացա դետոքսիկացիայի մասին։ Մի քանի ամիս սովորելուց հետո ես հասա տոքսինների բաժնին։ Իմացա, որ օրգանիզմն օգտագործում է ճարպային բջիջները տոքսինների ավելցուկը պահելու համար։ Այդ պահին ես արդեն 70 կիլոգրամ նիհարել էի, բայց դեռևս 30 կիլոգրամ պետք էր կորցնել։ Հենց դրանց մեջ էին կուտակված իմ տոքսինները։ Այդպես ես տարվեցի դետոքսով։ Խմում էի լիմոնաջուր, խնձորի քացախ, կանաչ հյութեր։ Շատ կանաչի էի ուտում, աղցաններ, ծիլեր։ Վերջին 30 կիլոգրամը ես ավելի արագ կորցրեցի, քան առաջին 30-ը։ Կանոն 6-րդ. դադարեցի փողին մեծ կարևորություն տալ։ Հիմա մի տարօրինակ բան կասեմ, որքան քիչ եք դուք կախված փողից, այնքան ավելի երջանիկ և սլացիկ եք դուք։ Ես ավելի էժան տուն տեղափոխվեցի, ավելի քիչ սկսեցի ծախսել էլեկտրոնային սարքերի և այլ իրերի վրա, սկսեցի բանջարեղեն աճեցնել և սկսեցի քիչ անհանգստանալ փողի համար։ Իսկ երբ նյարդայնանում էի, գիտեի, որ տան մյուս կողմում կարող եմ իմ աճեցրած լոլիկը պոկել և ուտել, դա ավելի լավ է, քան ստրեսը շոկոլադով խեղդելը։ Կանոն 7-րդ. քաշի խնդիրը լուծելու համար պետք է մեկընդմիշտ խոստովանես ինքդ քեզ, որ դու այդպիսին ես ոչ թե գեների պատճառով, ոչ թե ծանր ոսկորի, այսպես ասած, այլ դուք այդպիսին եք, քանի որ ծույլ եք։ Քաշի խնդիրները լուծելու համար դուք պետք է սովորեք չվախենալ այս աշխարից։ Ինձ օգնեցին աղոթքը և տեսողական պատկերացումը, վիզուալիզացիան։ Այդպես ես կարողացա ազատվել ինձ հետապնդող հոգեբանական խնդիրներից։
Նյութի տեքստային տարբերակը հոլովակի բնութագրի հատվածում։ Առողջություն ձեզ։ Ամպելիք, որը քնած ժամանակ այրում է հատկապես որովայնի շրջանում կուտակված ավելորդ ճարպը։ Նրանք, ովքեր ցանկանում են առանց հոգնածուցիչ վարժությունների և հյուծիչ դիետաների ազատվել ավելորդ քաշից, կարող են դիմել այս հրաշք ամպելիքի օգնությանը։ Ինչպես տեղեկացնում է Healthy Lifeland-ը, գոյություն ունի մի ամպելիք, որի բաղադրիչներն օգնում են քնած ժամանակ այրել օրգանիզմում, հատկապես որովայնի շրջանում կուտակված ավելորդ ճարպը։ Ամպելիքը պատրաստելու համար հարկավոր են հետևյալ բաղադրիչները. Կես բաժակ ջուր, 1 ճաշի գթալ ալոե վերայի հյութ, 1 վարունգ, 1 կիտրոն, 1 ճաշի գթալ մանրացված կոճապղպեղ, 1 փունջ համեմ կամ մաղադանոս։ Անդրաժեշտ է բոլոր բաղադրիչները լցնել բլենդերի մեջ և խառնել ստանալու համար բավական համեղ ըմպելիքը, որը նախատեսված է քնելուց առաջ խմելու համար։ Աղբյուրը մանրամասնում է, որ ըմպելիքը ցանկալի արդյունք է տալիս վերը թվարկված բաղադրիչների շնորհիվ։ Նշվում է, որ այդ բաղադրիչները քնած ժամանակ խթանում են օրգանիզմում նյութափոխանակության գործընթացը։ Որովայնի հատվածում կուտակված ճարպ, տղամարդու խնդիրների աղբյուրը։ Գիրանալու դեպքում կանայք միանգամից ահազանգում են։ Որովայնի կամ ոտքերի հատվածում կուտակված ճարպը նրանց ստիպում է տարբեր դիետաներ, սպորտային ակումբներ փնտրել։ Տղամարդիկ ևս պետք է անհանգստանան ճարպերի կուտակումից։ Այսպես կոչված գարեջրի որովայնը կարող է վնասել էնդոկրին համակարգին։ Ճարպը տարբեր ձևի է լինում։ Վիսցերալ ճարպը մենք չենք տեսնում, այն կուտակվում է ներքին օրգանների շուրջ և օգնում է օրգանիզմին, քանի որ տաքացնում է ներքին օրգանները և կատարում այլ գործառույթներ։ Սովորաբար ներքին ճարպ լինում է բոլորի մոտ, և այն պետք է կազմի մոտ 10%։ Դրա ավելորդ քանակը ճնշում է ներքին օրգաններին։ Վիսցերալ ճարպը կուտակվում է որովայնի հատվածում, այս դեպքում տղամարդը նիհար ոտքեր ունի և մեծացած որովայն։ Սա հաճախ տեղի է ունենում այն տղամարդկանց հետ, ովքեր հաճախ են ստրեսային իրավիճակներում հայտնվում։ Ճարպերի կուտակումը տեղի է ունենում կորտիկոսետորիդների ազդեցությամբ, մակերի կամների հորմոններ, որոնք արտադրվում են ստրեսի ընթացքում։ Հենց այդ պատճառով այս հատվածում ավելորդ ճարպի կուտակումը մի շարք խնդիրների աղբյուր է դառնում, բարձրանում է զարկերակային ճնշումը, մեծանում է մի շարք հիվանդությունների առաջացման հավանականությունը, կարող է զարգանալ նաև երկրորդ տիպի շաքարային դիաբետ։ Սիրտը լյարդը պարզապես խեղդվում են, իսկ արյունը սնվում է ճարպով։ Արյան մեջ բարձրանում է խոլեստերինի մակարդակը, արագանում են սրտի զարկերը, կարող է նկատվել շնչահեղձություն։ Վիսցերալ ճարպի գլխավոր վտանգն այն է, որ ճնշելով ներքին օրգանները, այն խանգարում է դրանց նորմալ կենսագործունեությանը։ Լեպտինը նվազեցնում է տեստոստերոնի մակարդակը։ Տղամարդկանց օրգանիզմում վիսցերալ ճարպն ակտիվ է վահանաձև գեղձի նման։ Այն արտադրում է լեպտին հորմոնը, որն ազդում է էներգետիկ, մետաբոլիկ և նեյրոէնդոկրին ռեակցիաների վրա։ Լեպտինն արգելափակում է տեստոստերոնը, խանգարելով ներքին ճարպերի այրմանը։ Այն փոխում է նաև օրգանիզմի հորմոնալ հավասարակշռությունը, ինչը հանգեցնում է մի շարք խնդիրների։ Վիսցերալ ճարպի առկայության դեպքում տղամարդկանց շրջանում նկատվում է պոտենցիայի անկում։ Վիսցերալ ճարպը նաև վտանգավոր է, քանի որ դրանում առաջանում են կանցերոգեն նյութեր, որոնք նպաստում են ուռուցքների առաջացմանը։ Հասկանալու համար արդյոք առկա է վիսցերալ ճարպ, հարկավոր է չափել որովայնի շրջագիծը։ Տղամարդկանց դեպքում այն չպետք է գերազանցի 90 սանտիմետրը, իսկ կանանց դեպքում 80 սանտիմետրը։ Վիսցերալ ճարպից ազատվելու առաջին միջոցը ֆիզիկական ծանրաբեռնվածությունն է։ Կարևոր է նաև մաքրել աղիները, նյութափոխանակությունը կարգավորելու համար։ Սննդակարգ կարող եք ներառել ցածր հյուղայնությամբ կաթնամթերք, բանջարեղեն, մրգեր։ Անհրաժեշտ է նաև սպիտակուցային սնունդ, ձու, ձուկ, ձիթապտղի յուղ, ընդեղեն։ Սպիտակ շաքարը փոխարինեք մեղրով։ Նեխուրով դիետա, 6 փոփոխություն, որոնք տեղի կունենան օրգանիզմի հետ 20 օրվա ընթացքում։ Step2Health.ru-ն գրում է, որ նեխուրով դիետան սնվելու առողջ տարբերակ է, ինչը հնարավորություն կտա կարճ ժամանակահատվածում լավացնել կյանքի որակը։ Նեխուրը կարող եք ավելացնել մրգային կամ բանջարեղենային կոկտեյլներին։ Այն կօգնի ազատվել ավելորդ քաշից, կարգավորել նյութափոխանակությունը և հոգ տանել սիրտանոթային համակարգի առողջության մասին։ Ինչ է հարկավոր անել։ Սկսում ենք վիտամինային կոկտեյլից։ Կոկտեյլը հարկավոր է պատրաստել և օգտագործել յուրաքանչյուր առավոտ, քանի որ այն հարուստ է մանրաթելերով, սպիտակուցներով և վիտամիններով։
Այն կօգնի մաքրել օրգանիզմը եւ նպաստել նյութափոխանակության գործընթացին։ Թույլ կտա ավելի լավ յուրացնել սննդարար նյութերը, ազատվել փոշկապությունից, կանխարգելել օրգանիզմում հեղուկի կուտակումը։ Արդյունքում լյարդը կսկսի ավելի լավ աշխատել։ Խորհուրդ է տրվում այն օգտագործել առավոտյան նախաճաշից առաջ, ինչպես նաև յուրաքանչյուր անգամ սնունդ ընդունելուց առաջ։ Բաղադրիչներ. Կես կիտրոնի հյութ, նեխուր, անանոխի 5 տերև, 1 լիտր ջուր։ Կրկնեմ. Կես կիտրոնի հյութ, նեխուր, անանոխի 5 տերև, 1 լիտր ջուր։ Վեց փոփոխություն, որ կնկատեք արդեն 20 օր անց։ Օգտվում է ազատվել վատ խոլեստերինից։ Նեխուրը ֆիտոքիմիական նյութ է պարունակում, որը թույլ է տալիս նվազեցնել արյան մեջ խոլեստերինի մակարդակը։ Այն կօգնի նվազեցնել նաև տրիգլիցերիդների քանակը։ Պայքար բորբոքային պրոցեսների դեմ։ Նեխուրը հարուստ է հակաօքսիդանտներով, որոնք հակաբորբոքային ազդեցություն են ունենում։ Այս մթերքն օգտակար է բոլոր նրանց համար, ովքեր տարապում են սիրտանոթային հիվանդություններով, արթրիտով եւ այլն։ Կարգավորում է արյան ճնշումը։ Նեխուրի սերմերը կարգավորում են արյան ճնշումը, քանի որ կալիում են պարունակում։ Բացի այդ, այն նաև հարուստ է բնական այլ էքստրակտներով, որոնք լավացնում են արյան շրջանառությունը եւ կարգավորում արյան ճնշումը։ 4. Օգնում է լյարդի աշխատանքին։ Նեխուրով դիետան օգտակար է հատկապես նրանց, ովքեր լյարդում ճարպի կուտակման հետ կապված խնդիր ունեն։ Նեխուրի մեջ պարունակվող ферմենտները կօգնեն նկատելիորեն լավացնել լյարդի աշխատանքը։ 5. Օգնում է նիհարել։ Նեխուր կարող են օգտագործել բոլոր նրանք, ովքեր ցանկանում են ազատվել ավելորդ կիլոգրամներից։ Նեխուրը հագեցնող է եւ նույն ժամանակ նվազագույն կալորիաներ է պարունակում։ Այն լավացնում է նյութափոխանակությունը։ Օրգանիզմն ավելի հեշտ է սկսում այրել ճարպերը։ Այն բնական միզամուխ միջոց է։ Նեխուրը հակաբորբոքային հատկություններ ունի։ 6. Պայքարում է վարակների դեմ։ Դեռ վաղ ժամանակներից նեխուրի սերմերը ժողովրդական բժշկության մեջ օգտագործվում են բակտերիալ վարակների դեմ պայքարում։ 4. Սմուզի, որոնք կօգնեն կրճատել որովայնի շրջագիծը առանց սովամահ լինելու։ Որովայնի շրջագիծը կրճատել ցանկանում են բոլորը, ինչը բավական բարդ եւ մեծ ջանքեր պահանջող աշխատանք է։ Step to Health-ը ներկայացրել է 4 բաղադրատոմս, որոնք կօգնեն ձեզ ազատվել ավելորդ կիլոգրամներից առանց սովամահ լինելու։ Խնձոր, պերուական խաշխաշ, կոկոսի յուղ։ Այս սմուզին նախաճաշի իդեալական տարբերակ է։ Խնձորը մեծ քանակով մանրաթելեր է պարունակում, ինչի արդյունքում օգնում է ազատվել ճարպերից, որոնք հաճախ կուտակվում են որովայնի հատվածում։ Խաշխաշն օրգանիզմին էներգիա է հաղորդում, օգնում կարգավորել հորմոնալ հավասարակշռությունը։ Կոկոսի յուղը բազմաթիվ օգտակար հատկություններ ունի, այդ թվում ակտիվացնում է նյութափոխանակությունը, ինչի արդյունքում օրգանիզմն այրում է ավելորդ կալորիաներն ու ճարպերը։ 8. Տանձ, իմբիր, գարեջրի խմորիչ։ Տանձը բազմաթիվ հանքանյութեր է պարունակում, օգնում պայքարել օրգանիզմում հեղուկի կուտակման դեմ։ Իմբիրը ևս կօգնի այդ հարցում, ինչպես նաև կնպաստի նյութափոխանակության արագացմանը։ Գարեջրի խմորիչի օգնությամբ կարող եք կարգավորել նյարդային համակարգը, պայքարել անհանգստության դեմ։ 3. Անանաս, ավոկադո, չիայի սերմեր։ Այս սմուզին բավական սննդարար է եւ հագեցնող։ Անանասն օգնում է լավացնել նյութափոխանակությունը, ազատվել որովայնի փքվածությունից ու ծանրության զգացումից։ Ավոկադոն հավատարիմ ընկեր է քաշի նվազեցման գործում, քանի որ այն բազմաթիվ օգտակար ճարպեր է պարունակում, նպաստում է ճարպերի այրմանը, հատկապես որովայնի հատվածում։ Չիայի սերմերը կօգնեն պայքարել աղիների հետ կապված խնդիրների եւ փորկապության դեմ։ 4. Բարսակի փաթիլներ, դարչին եւ կակաո։ Այս սմուզին ևս բավական սննդարար է։ Այն հրաշալի տարբերակ է բոլոր նրանց համար, ովքեր ֆիզիկապես ակտիվ են։ Բարսակի փաթիլները հաճախ են խորհուրդ տրվում բոլոր նրանց, ովքեր պայքարում են ավելորդ կիլոգրամների դեմ։ Դարչինն օգտվում է այրել կալորիաները, կարգավորել արյան մեջ խոլեստերինի մակարդակը, իսկ կակաոն էներգիա է հաղորդում։ Ազատվում ենք որովայնի հատվածում կուտակված ճարպերից, ամենահամեղ տարբերակը։ Ավելորդ կիլոգրամներից ազատվելու համար նախ հարկավոր է շտկել սննդակարգը։ Ֆիթակը ներկայացրել է 5 միրգ, որոնք կօգնեն ազատվել որովայնի հատվածում կուտակված ճարպերից։ Թուրինջ։ Թուրինջը հարուստ է վիտամին C-ով,
օգնում է ազատվել բորովայնի հատվածում կուտակված ճարպերից, ամրացնել լիմոնային համակարգը, արագացնել նյութափոխանակությունը։ Թուրինջը հարուստ է նաև հակաօքսիդանտներով, օգնում է դիաբետի դեպքում։ Ծմերուկ։ Ծմերուկն 90%-ով ջրից է բաղկացած։ Այն օգնում է ազատվել տոքսիններից ու ճարպերից։ Բացի այդ, ծմերուկն ամինաթթուներ է պարունակում, որոնք օգնում են իջեցնել արյան մեջ շաքարի մակարդակը։ Հապալաս։ Ամենաշատ ամինաթթուներ պարունակող հատապտուղներից մեկն է, որն օգնում է լավացնել առողջությունը, նվազեցնել ճարպի քանակը, իջեցնել արյան մեջ գլյուկոզայի մակարդակը։ Հապալասը հարուստ է նաև վիտամին C-ով։ Նախաճաշին կարող եք հապալասը համադրել վարսակի փաթիլների և ընդեղենի հետ։ Խնձոր։ Խնձորն օգնում է իջեցնել արյան մեջ շաքարի մակարդակը, նվազեցնել ածխաջրերի կուտակումը ճարպերի տեսքով։ Խնձորը նաև բջջանյութի աղբյուր է, որն օգնում է օրգանիզմը մաքրել տոքսիններից։ Նախաճաշին խնձորը կարող եք համադրել մի բուռ նշի հետ։ Ելակ։ Հարուստ է վիտամին C-ով և հակաօքսիդանտներով։ Այն քիչ քանակով կալորիաներ է պարունակում։ Մեկ բաժակ ելակը մոտավորապես 49 կալորիա է պարունակում։ Բջանյութի ու քիչ քանակով կալորիաների համադրությունը հնարավորություն է տալիս սննդարար նյութեր ստանալ և այրել որովայնի հատվածում կուտակված ճարպերը։ Դադարեցրեք դիետան, բայց նշան, որ հարկավոր է ավելի շատ ուտել։ Նիհարելն ու սովամահ լինելը միմյանց հետ կապ չունեցող երևույթներ են։ Շատ կանայք ցավոք չեն հասկանում, որ սովամահ լինելը հաճախ հակառակ արդյունքի է հանգեցնում։ Զարմանալի է, բայց կալորիաներն այրելու համար օրգանիզմին կալորիաներ են հարկավոր։ Երբ կալորիաների քանակը չի բավարարում օրգանիզմին, այն սկսում է պահուստներ կուտակել և դժվարանում է լուծել հիմնական կենսաբանական խնդիրները։ Անվտանգ նիհարելու համար կանանց մեծ մասին օրվա ընթացքում հարկավոր է 1200-ից 1500 կալորիա օգտագործել։ Ուշադրություն դարձրեք հետևյալ նշաններին։ Ձեր բոլոր մտքերն ուտելիքի մասին են։ Ամենայն հավանականությամբ շատ քիչ եք ուտում կամ ընտրում եք մթերք, որը մեծացնում է քաղցի զգացումը։ Իրավիճակը կփրկեն օգտակար ընդմիջումները՝ միրգ, ընդեղեն, չիր, յոգուրտ։ Հազվադեպ եք ուտում։ Կարծում եք, թե որքան հազվադեպ ուտեք, այնքան շուտ կազատվեք ավելորդ կիլոգրամներից։ Սխալվում եք։ Առողջ նիհարելու համար հարկավոր է ուտել օրվա ընթացքում 4 անգամ։ Ազվադեպ ուտելը հանգեցնում է նյութափոխանակության դանդաղեցման և դիետայի խախտման։ Հաջորդ նշանը՝ դաշտանային ցիկլն անկանոն է։ Առողջ նիհարելն ու ֆիզիկական ծանրաբեռնվածությունը չեն անդրադառնում դաշտանային ցիկլի վրա, բայց կալորիաների անբավարար քանակը կարող է դաշտանային ցիկլի խախտման կամ առհասարակ դրա բացակայության պատճառ դառնալ։ Օրգանիզմին ճարպեր են հարկավոր։ Ձեզ տանջում է միգրենը։ Գլյուկոզան հարկավոր է ուղեղի նորմալ աշխատանքի համար։ Այն արյան մեջ հայտնվում է ածխաջրերի միջոցով։ Կալորիաների և ածխաջրերի քանակը նվազեցնելը հանգեցնում է էներգիայի անբավարար քանակի, որը հարկավոր է ուղեղի աշխատանքի համար։ Դող, գլխապտույտ, գիտակցության մթագնում, թուլություն, միգրեն։ Սրանք անհանգստացնող նշաններ են, որ օրգանիզմին չի բավարարում օգտագործվող կալորիաների քանակը։ Գրգռվում եք ցանկացած առիթով։ Կալորիաների անբավարար քանակը նպաստում է կորտիզոլի արտադրմանը, խոսքը ստրեսի հորմոնի մասին է, հենց դա էլ գրգռվածության առաջացման պատճառ է դառնում։ Միշտ քնելու ցանկություն ունեք, նոր եք արթնացել, բայց նորից ցանկանում եք քնել։ Մեծ է հավանականությունը, որ օգտագործվող կալորիաների քանակը ձեզ չի բավարարում։ Այս դեպքում օրգանիզմն անցում է կատարում, այսպես ասած, հանգստի ռեժիմի։ Եթե նկատել եք թվարկված նշանները, ուշադրություն դարձրեք սննդակարգին։ Այն պետք է պարունակի օրգանիզմին անդրաժեշտ նյութերով հարուստ մթերք։ Ինչպես գիրանալ նրանց համար, ովքեր սովորականից պակաս քաշուն են։ Ահ, կոնե մի քանի կիլոգրամ էլ քաշ ավելացնեմ։ Այս խոսքերը լսելի շատերը զարմանքով կնայեն ձեզ։ Իրոք, նրանք, ովքեր մշտապես նստած են դիետաների վրա և դուրս չեն գալիս մարզասրահներից մեկ պարզ նպատակով նիհարելու համար, դժվար թե հասկանան, թե ինչպես կարելի է ցանկանալ գիրանալ։ Սակայն շատերն իրենց առջև այդպիսի նպատակ են դնում, ոչ թե որովհետև ուղղակի ուզում են, այլ որովհետև դա անհրաժեշտ է նրանց առողջության համար։
որ դեպքերում է չաղանալը օգտակար։ Յուրաքանչյուրը կարող է նշել չափազանց բարեկազմ արտակին ունենալու առավելությունները։ Ուտում ես ինչ որ ուզում ես եւ երբ ուզում ես։ Ոչ մի ցելյուլիտ, մեծ փոր եւ այլ խնդիրներ, որոնք առաջանում են ավելորդ քաշի պատճառով։ Սակայն անբավարար քաշն ունի նաեւ բացասական կողմեր։ Դրանցից ամենավտանգավորը վերարտադրողական ֆունկցիայի խանգարումն է կանանց մոտ։ Պարզասած, եթե կինը 170 սանտիմետր հասակի դեպքում ունի 45 կիլոգրամ քաշ, ապա շատ հնարավոր է, որ նա չկարողանա երեխա ունենալ։ Բացի դրանից, քաշի կորուստը, եթե դուք չեք օգտագործում դիետաներ, չեք զբաղվում սպորտով եւ վարում եք սովորական կյանք, ինքն իրեն ազդարարում է, որ օրգանիզմում կա ինչ-որ խնդիր, սկսած մարսողության այդ խնդիրներից եւ վերջացրած ուռուցքներով։ Հետևաբար, եթե դուք գնալով ավելի շատ եք նիհարում, անպայման դիմեք բժշկի։ Քաշ հավաքել. Ինչ եւ ինչպես։ Այսպիսով դուք ձեր առջև նպատակ եք դրել հավաքել որոշակի քանակությամբ լրացուցիչ կիլոգրամներ։ Ինչ է պետք անել առաջին հերթին։ Ճիշտ է, պետք է նստել դիետայի վրա, բայց ոչ թե նիհարելու դիետային հակառակ, այսինքն ուտել որքան հնարավոր է շատ։ Դուք միևնույն է, միանգամից չեք կարող կտրուկ ավելացնել ընդունվող ուտելիքի քանակը։ Մյուս կողմից չափից շատ ուտելը կարող է վնասակար լինել ձեր առողջության համար։ Գիրանալու համար պետք է մեծացնել ախորժակը եւ հետեւաբար փոխել ձեր ճաշացանկը։ Խթանեք ձեր ախորժակի աճը։ Ամեն անգամ ուտելուց առաջ խմեք բանջարեղենային կամ մրգային հյութ։ Կարող եք նաեւ խմել ոչ ալկոհոլային գարեջուր։ Գերեք օրական առնվազն 5-6 անգամ, հավասար ընդմիջումներով։ Կարևոր է թույլ չտալ, որպեսզի առաջանա քաղցի զգացում, այլապես ձեր բոլոր ջանքերը զուր կլինեն։ Եթե սովածացել եք, ինչ որ բան կերեք, մի ստիպեք ձեզ քաղցի մատնվել։ Ճաշելուց հետո աշխատեք հանգստանալ, հանգիստ նստեք կամ նույնիսկ կես ժամով պարկեք, տալով ձեր օրգանիզմին հնարավորություն ավելի լավ մարսելու տելիքը։ Գիրանալ ցանկացող մարդկանց սնունդը պետք է լինի հիմնականում սպիտակուցը ածխջրային։ Կարևոր է, որ ընդունվող սպիտակուցի կեսը լինի միս, ձուկ եւ ձու։ Հատկապես օգտակար է հավը, հավի նուրբ միսը հեշտ է մարսվում, իսկ սպիտակուցն օգնում է մկաններին ստանալ անհրաժեշտ տեսքը։ Ամեն օր կերեք կաթնաշոր, ընդ որում ընտրեք մեծ քանակությամբ յուղ պարունակողը, խմեք կաթ եւ կեֆիր։ Կարող եք պատրաստել հատուկ սպիտակուցային կոկտեյլ։ Մեկ տուփ կաթնաշորը լուծեք մի բաժակ սերուցքի մեջ, ավելացրեք մի քանի ճաշի գթալ մուրաբա կամ մեղր եւ լավ խառնեք։ Ամեղը եւ օգտակար։ Մի մոռացեք նաեւ յուղերի մասին։ Արևածաղկի, սոյայի կամ ձիթապտղի ձեթով համեմեք ձեր սալատները։ Ընդ որում, նրանցում պարունակվող վիտամին Ե-ն բարերար ազդեցություն կունենա ոչ միայն նյութափոխանակության, այլև ձեր արտաքինի վրա։ Իզուր չեն այն անվանում գեղեցկության վիտամին։ Սպիտակուցներին հավասար գիրանալու նպաստում են նաև ածխաջրերը։ Հետևաբար համարձակորեն կերեք սպիտակած և մակարոններ, կարտոֆիլը բոլոր տեսակներով, եփած, տապակած, ֆրի և այլն, շաքար, մեղր, քաղցրավենիքներ և մնացած այն ամենն, ինչից նիհարել ցանկացողներն իրենց զրկում են։ Հետևեք, որպեսզի ձեր ճաշացանկը լինի հավասարակշռված, նաև վիտամիններ և միներալ նյութերի պարունակությամբ։ Անհրաժեշտության դեպքում ընդունեք վիտամինամիներալային կոմպլեքսներ։ Խմեք շատ հեղուկ, օրական 2-3 լիտր։ Դա կարող է լինել կաթով թեյ, սերուցքով սուրճ, հյութ կամ հասարակ ջուր։ Քաշով լցվել ցանկացողների համար դիետա։ Ինչպիսին է օրինակելի ճաշացանկը գիրանալ ցանկացողների համար։ Այն ունի հետևյալ տեսքը. նախաճաշին մեկաման բարսակի շիլա, ավսյանայ կաշա, մեղրով և ընկույզներով, կամ կաթնաշոր չորացրած մրգերով, կարաքով, և պանրով բրդուճ ու մի քանի բաժակ կակաո։ Երկրորդ նախաճաշ, մրգային հյութ, երշիկով բրդուճ և մեկ բաժակ յոգուրտ։ Ճաշի համար ախորժակը գրգռող աղցան, թանձր սննդարար ապուր, մեծ չափաբաժնով միս կամ ձուկ, կարաքով համեմված կարտոֆիլային պյուրե կամ մակարոններ։ Ճաշնավարտեք դեսերտով կամ սերուցքներով սրճով։ Ճաշի և ընթրիքի միջև կերեք որևէ թար մրգերից, որևէ աղցան կամ յուղոտ յոգուրտ։ Ընթրիքին կերեք ապուխտով կամ վիչինայով ու լոլիկով ձվածեղ։ Խմեք կես լիտր կաթ, իսկ քնելուց առաջ կերեք տանց կամ խնձոր։
Լավ սնվելն իհարկե լավ է, բայց դուք հավանաբար չեք ցանկանա քաշ ավելացնել փորի մեծացման հաշվին։ Այդ իսկ պատճառով ձեր օրգանիզմին անհրաժեշտ է ֆիզիկական ակտիվություն, որպեսզի լրացուցիչ կալորիաները հավասարաչափ բաշխվեն ողջ օրգանիզմով։ Ձեզ անհրաժեշտ է գնալ մարզասրահ, այն նույն մարզասրահը, ուր գնում են նիհարելու համար, բայց գիրանալ ցանկացողների համար վարժությունները կլինեն ուրիշ։ Քանի որ անբավարար քաշով մարդկանց հիմնական բարդույթը բարակ ոտքերն ու ձեռքերն են, ամբողջ ուշադրությունը պետք է կենտրոնացնել ձեռքերի և ոտքերի մկանները զարգացնող վարժությունների վրա։ Օգտակար են գանտելներով սեղմումները, շտանգայով վարժությունները և զանազան ոտքերի ու ձեռքերի վարժությունները, իսկ լողը և հեծանիվը հիանալիորեն կլրացնեն այս ամենը։